Так, всё, արդեն ամեն ինչ պատրաստ է, պրինցիպի մենք արդեն կարանք իջնենք սարից։ Պրոստը հենց պրոբլեմն էլ էդ ա, թե ոնց ենք իջնելու, պրինցիպի, աշի, որ չկա սրա նման լսել, այ որ դե լավ ավտոյին էլի։ Всё, давай նստեմ երաշիկս։ Ահա։ Всё։ Որ վերջն ա, հələ ստեղ որը սալոնը չկա սենց գույն եմ, որ պրոստը պուշկա։ Давай, էսի մենք պետք է փորձենք, տենենք էսի աշիկը հաստատ կարա իջնի ստե, թե չէ։ Ну, պրինցիպի բարձրանալը բարձրացել ա, բայց այ թե կիջնի թե չէ, դա արդեն չգիտեմ։ Давай, ՏՏ Սպորտ, 2000 ձիաուժ ու մենք իջանք։ Պլցին արա։ Օ։ Давай։ Օй, քո ցախի ավտոն։ Վարի գնա։ Ну, այդքան էլ լավ վարի չգնաց, ժողովուրդ, պրինցիպի։ Եվ այսօր, ինչպես հասկացաք, մենք փորձելու ենք տարբեր մեքենաներ, որոնք սարի են վերևից, կիջնեն դեպի ներքև։ Ճիշտ է, յաշիկը չկարողացանք նորմալ գցենք, որովհետև խփեցին, բայց հենց հիմա կտենենք, давай, գնա։ Ու նմանատիպ փորձելու ենք տարբեր մեքենաներից, դու չես մոռանում բաժանորդագրվել թռավ և դնել քո լայքը։ Որ պրոստը պուշկա։ Դե ինչ, անցանք հաջորդ մեքենաներին։ Ժողովուրդս, հաջորդ մեքենան մեզ մոտ BMW M4։ Ու ստեղ դուք տենում եք այն մեքենաների շարքը, որը մենք այսօր պետք է գցենք, բայց տեղ կա։ Այո։ Ճիշտն ասած, մոռացա սրա անունը, դրա համար եմ ասում այո, իրապես էլ եմ, Cybertruck։ Տեղ կա աշխարհի ամենա, իրանց ասելով չջարդվող պինդ մեքենան ու Բելազ։ Այն որ սուպեր Բելազ, ասի մինչև 100 կմ/ժ արագություն ընդամենը մի քանի վայրկյանում բացում։ Ուժով, մենք ամենավերջինը փորձելու ենք այդ մեքենան, նենց որ անպայման բաժանորդագրվում եք, դնում եք ձեր լայքերը ու նայում եք վիդեոն մինչև վերջ, որպեսզի տենանք, թե ինչ ա կատարվելու։ Դե ինչ, մենք արդեն սկսենք BMW-ից, եկեք հոտի տանք։ Հիմա սալոնը նայենք, ուա։ Արեմ կայֆոտ սալոն։ Ահա, և ստեղ դնում ենք սպորտ, մի րոպե, կոմֆորտ, սպորտ ենք դնում և գնաց։ Մույ։ Ահա։ Օպա։ Չէ, բայց այդ կողմից թռնելը մի քիչ իմ սրտով չէ, էլի դեռ հագնում ենք այդ բաներին, կանգնում ենք, давай ստից։ Օ, մոյ, էսի եղավ հայերեն։ Օպա, ցխվով եմ որ։ Ու ջուրը դեպի։ Ну вот։ BMW-ն էս կարգի ցխվով, որ դե եթե մարդն էր, մի 70-ից 80%-ով ինքը չէր ապրելու։ Եթե չհաշվենք էս կարգի խորը ջուրը ընկնել։ Հաջորդ մեքենան մեզ մոտ Mercedes CLS, այն որ պրոստը պուշկա։ Давай մտ նայում ենք սալոնը, կարմիր, է, մոնիտորը հələ։ Պրոստը կայֆ, մուլտիռուլ, սալոն, բան, մի այլ կարգի դզում ա։ Давай հոտ ենք տալի։ Ուա։ Sport, Sport Plus, 2000 ձիաուժ։ Ու գնաց, սպասի մտածենք, այն կողմ արագ գտնենք։ Այ, այն ինձ։ Давай, ինչքան ուժ ունի, արագություն ա բացում, ե։ Կարակ էս ապուշությունները հանեք, ռադանեք։ Ներվերս հելա վար այդքան արագություն ենք հավաքում տալի։ Ուզում ենք թռնենք, հարթնում սա կանգնում ենք մի հատ է։ Так, էսի հաստատ կքշի։ Ուզեց։ BMW X5, եթե չեմ սխալվում, պրոստը թազա թիվ է։ Ու ժողովուրդ, եկեք այս անգամ մտածենք, նենց տեղից գցենք, որ այդ պահող դեբիլությունները չլինեն։ Давай գանք ստեղից թռչենք։ Давай, մոռացել էի։ Ոտ, մի հատ սալոն, որը հələ լույսերը, բոնը, զեծ, որ հələ էս ինչ էր անունը, տաչիկը, շատ լավ նայես, մուլտի բանը, քարտեզը, ոյ, բացի մի ամիտ։ Всё, ну вот, ժողովուրդս, խոտ ենք տալի։ Սպորտ պլյուս ունի։ Չէ։ Սպորտ։ Ու գալիս ենք, այս ինձ թռնենք ժողովուրդ տեղով։ Ուշ Lamborghini ինչ խփենք, ծախսի տակ ընկնենք։ Давай, բաժանորդագրվում եք, լայքերը դնում եք և BMW-ն թռնում է։ Go! Թռով! Այ թե էստեղից ընկնելուց ինքը ինչ կլինի։ Ոյ, ցպխվով։ Ու էլի ջուրը։ Էլի վարի գնաց։ Չէ, մեջը մարդ էր, չեմ կարծում ողջ մնաց։ Մեր մոտ հաջորդը Lamborghini-ն է։ Թե ինչ արագություն կբացի Lamborghini-ն և ուր կթռնի, այդ արդեն ես չեմ կարող ասեմ, բայց եկեք մի հատ սալոնը նայենք, օրլո, Lamborghini էլի, օրոլո, էս բանը նայեք։ Տզեց ինձ մի այլ կարգի պարկինգի։ Ну որ պրոստը պուշկը։ Давай, լավ, պրոբինգ տո։ Վաու։ Սպորտ։ Մտ գնանք, այն կողմից թռնենք էլ, հիմա ես արագություն չեմ ուզում գործել։ Հանգիստ։ Go. Go. Հա դե ներվես կիրավարտի։ Всё, թռավ։ Այ էսի պիպետ։ Օրոլս, դե ինչ ցբխվել, ցբխվով դեմը։ Շում ա, ժո։ Քանի որ մոտորը հետ է մնաց սրա։ Էսի հələ քշում ա։ Ну։ Չի քշում։ Ոնց հələ ստե։ Նայեք ինչ վառել վառեց։ Հաջորդ մեքենային, որը Cybertruck-ն է։ Այո, ժողովուրդ։ Տենանք ճիշտ են ասում, որ այս մեքենան ամենաչջարդվող, ամենա, ոնց ասեմ, լավ դիկ ավտոն է։ Դե ինչ, ես փորձում եմ, դուք դնում եք ձեր լայքերը ու հաջորդ մեքենան մեր մոտ Բիլազն է։ Արդյոք կջարդվի իրարից, կքանդվի իրարից, թե արդյոք շատ լավ կհասնի տեղ, տենանք վիդեոյում։ Այս վերևով ես ուզում եմ թռնեմ Cybertruck-ով։ Բայկու։ Չջարդվա վրա։ Լավ, մի հատ էլ։ Բայց ջո թեթև ծռվա, ուրիշ ավտոներ մի։ Ու շատ ռազգոնը մեծ է։ Հələ։ Ահա թռավ։ Որա ինչ կռուգներ ա տալի օդի մեջ։ Ալոսը վարի գնաց, Lamborghini-ի չափ թռավ։ Բայց պիպետ ժող, այդքան վարի գնա։ Բայց մեկը մի քանի տեղ ծռվա, բան էս դեմն ա մի քիչ ծռվեց, հետևը, մեկը մի հատ կալոս հանդվա։ Պիպետ օրա։ Մի կալոսով չի կարող։ Давай։ Հիմա եկավ այն ժամանակը, երբ մենք պետք է փորձենք Բիլազին։ 450 տոննա։ կոդի ենք տալի, լը վենտիլյատորը ստե որ պռում է։ Parking-ից հանում ենք։ Ու ժողովուրդս, որ դուք տեսնեք, թե ինքը ինչ արագ է, ես միանգամից գազ եմ տալի։ Չէ՞ Պետք է արագ պետք է լիներ։ Ահա, հա, ժող։ Ես էլ մի բան խառնել настройքից, հələ դուք նայեք ինչ արագ է ինքը։ Հաստ։ Նայ։ Որա շուռ եկավ։ Չէ, պիլազը ստեղ չի կարում տանանի, բայց մեր օրա սա սալոնն է, որ դրան ինչ սալոն։ Գնացենք նայենք։ Թող գա, այ այսենց։ Օպ, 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 օպ։ Արա սրա կալոսները ահա որ արագ ջարդվում են։ Այ, բայց հեսա, չեմ ես էլ ուրիշ տեղ գնում, որ։ Այ, այսենց է։ Արա չա կռուգը սենց մեծ։ Դե ցախկվավ էս ավտոն։ Օ, այսի պիպեց, արա դե լարվում է ծառների մեջ։ Արա կուզովը վրից ընկավ։ Հələ առանց կուզով ինչ բան արա։ Ինչ որ պիպեց։ Всё, դե ինչ ժողովուրդս, այսօր ես պատրաստել էի ձեր համար այսքանը, անպայման բաժանորդագրվեք, դրեք ձեր լայքերը, կհանդիպենք շուտով, բականներ։